Ողջույն. Ողջույն. Դեկտեմբերի 5-ը. 5-ը. Առաջ ձին կոնստիտուցիա է ծովի. Ա, այդ ուր, նա։ Սովետի վախտ։ Զգում եմ, ինչ որ ծանոթ թիվը տեղը չի վերում։ Հայտարարությունների փողոցում ենք Լվովյան։ Միջոցան ժամը ստանցնենք։ Այո։ 5:22 րոպե։ Ու 3:54 աստիճան։ Մի անգամից չի ծրտեց։ Հա, հա։ Դե դեկտեմբերը էլ սախ կոնստիտուցիայով ճիշտ է։ Ձմեռվա ամիսը, արդեն ձմեռը լրիվ իրանք ունի։ Ուրեմն գնում ենք, գիտեք ուր ենք գնում։ Կախանդ պապիկին տեսնել։ Կախանդ։ Հա, այդ կախանդ պապիկը հետաքրքիր էր։ Մեզ հետաքրում էր կոնկրետ կախանդ խոսքը։ Խոսքը, այո, թե չի իմաստը հասկանալ։ Որ դա ձմեռ պապի էր, հասկացանք, այդ աղջիկը ասեց։ Բայց համ լուլուն, համ հետո դե Արմինեն ոչ մեկի կոմենտը չի կարդում, Իրանն է գրում։ Լուլուինը որ կարդար չէր կրկնի նույն բանը։ Ինչևից է։ Ժողովուրդ ջան, ուզած մտա Google, մտցրեցի ինձ Google։ Պարզվեց, հա, լավ զինված գնում ենք տոնի, հան այդ տերմիններով։ Պարզվեց ուրեմն ամանոր նախ։ Ամ նշանակում է, այս տենց է ուզում կախանդը բացատրվեր, ամը նշանակում է տարի, դա հայկական խոսքա, ամ։ Եվ ան միացնում է նոր, այսինքն ամ, ա, նոր, նոր տարի է ստացվում։ Հիմա, այդեղ ինչ-որ լեզվի չեմ անում, ում սայտը մտա, շատ խելացի ու մանրամասն բացատրած էր։ Մենակ ինձ դուր չեկավ, որ հա, ամանոր ու գրած էր, կախանդ, դա նույն խոսքն է, էլի օգտագործվում է, ավելի շատ արևմտա հայերն են օգտագործում, ուրեմն կախանդը դա լրիվ նույն ամանոր խոսքն է, ուղղակի հունական տարբերակը, հույներից է վերցրած այդ խոսքը, հույներն էլ իրա հերթին լատինական լեզվից են վերցրել։ Մի խոսքով կախանդը այտենց նույն ամանորն է, դե ստացվում է ինչ-որ ամանոր պապի, դե պապուկ, այնտեղ ոնց էին ասում, մի խոսքով ամանորը իմացանք, կախանդը իմացանք, էլ ինչ մնաց իմանանք, ձմեռ պապին, հա, մեկ էլ մի հատ նրբություն էր գրած, որ ուրեմն Երևանին դա անտառում բան տնք աճողն է, իսկ տոնացա, դա նույն Երևանին է, բայց անպայման արդեն զարդարած։ Դե որտեղ տոնով է, էլի տոնական է։ Այո, դեռ չեմ շարունակի։ Всё, գայի պողոտան անցանք առանց նշելու, կախանդների խելքին ընկանք։ Բայց նկատեցիր, որ գայի պողոտայի վրա էլ են զարդարում։ Հա, երկու հատ մեքենա էր կանգնած։ Լյուլկեքով, չէ՞։ Հա։ Հա։ Ու հիմա Միաշնիկյանի վրա ենք։ Դե գնանք, տենանք մեր սուպեր խնդիրը կանգնելու տեղ գտնելն է։ Մեր Կոլյան, որ ընդեղ շատ մոտիկ էր ապրում, հանգիստ գնում, Բաքում կանգնում էինք, Երևանից հոգիներս դուրս եկավ, հեռախոսը անհասանելի է, մեսենջերով էլ ինչ գրում եմ, չի պատասխանում, մի խոսքով Կոլյան, չգիտեմ, երևի քաղաքում չի։ Լավ, հլը կարող միջև հասնենք մի բան պատասխանի։ Ֆրանսիայի հրապարակ, Գևորգ Նիխտ։ Ոչինչ դեռ չի վառվում, չի միացրած։ Այո։ Երևի որոշել են հենց այդ նույն րոպեին բոլոր տեղերը միացնել միանգամից։ Նոր սա պրոպիկը գցի, հա՞։ Ջերմաստիճանն էլ օպերայի գլխին 14 ա ցույց տալի։ Լրիվ կայֆա։ Ապրիլ ամսի մեջ ենք։ Այո։ Քաղաքում ճիշտ է 5 աստիճան, հա՞։ Ասիվից տակը 1-2 աստիճան։ Կոլյայի կնոջը գտանք,
ասեց սոսկալի վիճակը, տղաս ոտով մի կերպ տուն ա հասել, միլիցիոներները չեն թողում, եթե ոտով մի կերպ մեքենայով դուրս չկա երևի։ Իսկ ես իմ այդի քարտը չեմ վերցրել։ Ինչի՞ համար է պետք այդ։ Դե ասում ա օտի դու ստուգում են։ Դու դու որն է, իմ այդի քարտը չես գտան երեք։ Բայց մենք ընդեղ չենք գնում, է։ Չնայած արժեր մի հատ գնալ Շահումյանով հրապարակով, հետո ընդեղից փորձել։ Ուղղակի վատնենա, որ եթե չստացվի, հետո Էլենի մոտ ա դժվար գալը։ Լավ էլ գնանք։ Չէ, դե այդքան հեռու չի Էլենից հրապարակ, Արմեն։ Մաշտոց պողոտ ա, ստեղ կանգնեցինք մի տեղ, ոտով կգնանք Ամիրանով, Էլեն ռեստորան, մտանք երեկվա երկիչ, երկչու անուն ազգանուն իմացանք, Հակոբ Գալստյան և Մանուշակ Պողոսյան։ Մանուշակ թե Մանուշ։ Մանուշ։ Մանուշ դու ինձ ասեցիր։ Ուրեմն Մանուշ։ Մանուշ Պողոսյան։ Ես հետաքրքիր ա, զովքը, նոր զովքից ինչով ա տարբերվում։ Այն ունիվերսալի տեղը, որ պետք է բացեն, էլի զովք ա կոչվում։ Բայց երեք Ստայանշիկը ասեց նույն տեղն ա։ Զովքը նոր զովք։ Հա, բայց ինչքան ուզեցի իմանամ, ով ա տերը չասեց։ Վերևը չգիտի։ Տեսեք ինչքան այն կողմ գնացող կա, ցանկացող, ու ինչ քիչ է այն կողմից եկողները, բոլորը հրապարակ են դեպի ձգտում, սլանում, բայց այսքան տեղը բաց է Ամիրանը, պաստորեն մինչև Զաքյան կարային գնայինք, եթե կանգնելու տեղ գտնեինք, հա, հա, Բակերում, Մակերում մտանք մի կերպ, մի բան գտանք, այմար ստեղ էլ տասա գրած, վերջը համոզելու են, անայդ, որ հինգ աստիճան չի։ Հնարավոր բան չի, երեք աստիճան վերևը ու տասին է։ Չէ, ներքևը հինգ էր։ Գնացինք, օպ, այստեղից արդեն փակ ա մուտքը, նայում եք, ես Զաքյան փողոցն ա, ուրեմն ինչքան մարդ ա գնում, չէ, լավ արեցինք, ստեղ չեք անկան այդ, ես այսքան մեքենայի մեջ, դժվար մենք տեղ գտնեինք չա, կանգնելու, մի խոսքով սենց, հայր, այն էլ Անտոն Քոչինյան փողոցն ա, ես էլ Կավկասկե Պլենից ռեստորանն ա, հեսա լույսը փոխվի, մենք էլ գնանք։ Հա, այսքան ասեցի, ես էլ Երևան պանդուկն ա, էլ մեկ էլ ես սենց Ամիրանի մեջ տեղով կմանգանք, չէ Ամերիկ։ Վերջանկան Նիկոլ են, չէ, ընտրելուց մանգանք։ Հա, այդ վաղտ է։ Կոնածառը 7-ին են, հա, վառելը, աստորեն։ Ինիզալը ծովոր յութուբի փողերը յունի բանկի միջոցով աստանում, չի եկել, էլ չի գալի, որտև ռուսական ա, մերը կոնկրետ արարատ բանկն ա, հանգիստ գալիս ա, ասին սիրում պալմաներում, հա, այս Շերեփն ա, ես են իշում եք ռեստորանը Ջիվանի, ատեղից էլ են հյուրանոցն ա երևում, լավ, ավելի, չմտնենք, չէ հնոց։ Ոնց ուզում ես։ Չէ, գնանք շուտ ենանք հրապարակում, ինչ վիճակը,
Ֆինանսները շուտ է, էլի, չէ, երևի 20 պակաս։ Այնտեղ ժամացույց կա, մեծացնում ենք։ Հա, ասաց եմ մեծացնում։ Մարիոտում պետք է համար վերցնեմ, այս կողմ դուս եկող։ Բայց համարներ կա, որ դու վերցնեմ։ 7-ին 10 պակաս։ Հո ինչ, դու կարծում ես ուղեղ 7-ին կսկսեմ։ Ինչեր հավատը։ Ես ոչ ինչ չեմ կարծում։ Հավատը չի գալի։ Ուղակի դե ես պունկտուալնի մարդ եմ։ Հույսով ես, հա։ Բայց ես խիա կամերայի մեջ ենց թույլ երևում, ընդեղ լավ երևում, հա։ Աչկով։ Են խզբզածը։ Կարանք ընդունենք, որ շոուն տեսել ենք։ Դրա համար այդ ամբոխի մեջ չենք մտնի, ավելի ճիշտ կլինի կարծում եմ։ Տոնածառը նախ դվառելու է, ստեղ կտենանք։ Ու ինչ շատ հետաքրքիր է, այդ կամուրջի վրա թողելու են մարդիկ բարձանան։ Բավականին լավ տեղ կլինի նկարելու, եթե թողնեն։ Ազգեն Սարգսյան փողոց։ Ես էլ Արմենն եմ։ Չէ, այս աստիճանը հեչ լավ տեղ չի նկարելու համար։ Հեչ գնում ու կպնում է տոնածառին։ Սրանով տոնածառի գնդերը լավ կլինի նկարել։ Ես է էկրանը ստեղից լավ երևում, հա։ Ես մեր հոլը։ Ստեղ արդեն կամուրջը հերթը։ Լայ անցնենք առաջ տեսնենք ընդեղ է։ Լավ է, ուտին բացել է, հա, պաստերը։ Ուղիղ 7-ին սկսեցին պաստորեն։ Թերագնահատեցի։ Եվ այլն։ Այդ կարակ հեռուստատեսությամբ էլ նայեք։ Ինչ լավ ազատ է ստեղ։ Անցյալ տարվա իրավաներն են հիշում։ Հա, այն աղջիկը, հա, որ հաղթել է։ Մարիենա, թե Մարիենա, Մարիենա։ Առաջին մասնակիցն է Կետլին Ջատը։ Ամենասիրելի մարդիկը Սերբիայից մեր հայրենիքին։ Այդ Ուկրաինայից ելնելու է, չէ՞, երևի։ Այդ չգիտեմ, եթե լինի հաստատ իրաց կտամ։ Այդտենց քաղաքականացված է։ Ուժված երկիր է, բա։ Բայց կարծեմ չեն մասնակցում, գիտես։
Balușele e pe la regioane aici. Și chitem. A, ima bolorin pe tineri ca așne, da, pastorin? A, dasne vețte, dasne iut masne chiță. A, concret ima vărastana. Ai tararicin? Veșor pe TV în acnăveț. Căpați angleri în sovereți în canaitie, te sorva amar în el ce astreți în glărif. Vezi, Georgian, azi ca nu mânc. Vezi, la mit ca bață mă hrăpară cum ce? Sență ce care în suma. Te e gălă. Ես ոնց էլ իտալյանա, թե չէ լսեցինք. Island ոնց էր ասեցա, բայց կողքի ժողովուրդը ասում է իտալյա. Չգիտենք ում հավատանք. Չէ, անայք իտալայի դրոշն էր ձեռը. Գնաց. Հիմա ես մեկը ուշադիր լսենք. Իտալացիները գնացին, դենանք հիմա ովը։ Դես իրանց կարգ ժամանակ են ժամանակ անցկացնում, կարգ իրա գեոգրաֆիան է։ Հա, կենսագրությունը, հա։ Ինձ կարգ։ 8-ին 15-ը պակաս։ Բայց ավարտվեց, չգիտեմ, մենք գնացել էինք մի հատ շատ տաք տեղ, հետաքիր, միաց ժողովրդից իմանանք, բոլորին ներկայացրեցին արդեն, թե էլը չէ։ Ներեցիք, բոլորին արդեն ներկայացրեցին, հա, շնորհակալություն։ Հա, լավա, բոլորին ներկայացրել եմ։ Ես են նապաստակներն են։ Այ,
հայրեկվա, հա? Դե տանջին վարն պրծնենք է։ Համիջ ուտն են ուզում ձգեն, էլի։ Հի կանիսն է հիմա։ Այկը պեծ ուզում։ Մի ռոպե է մնացել։ Ցավուտը Դե բոլորը պետք է ելույթ ունենան նոր վարդի Երեխեքը դժգոհ են արդեն Պարծանան այդ։ Ես մի խումբը վերջացրեց, տեսնենք հիմա մյուսը։ Երկ համար երկու։ Սուսերով պարնա։ Ինչա։ Սուսերով պարը։ Այո։ Ես էլ դավու կորտներն են։ Ինչա։ Չէ, չմուշկներ, չմուշկներ, դահուկ եմ ասում։ Չմուշկեր են, հա։ Հա, չմուշկներով պարը։ Ես էլ բրծավ, տենանք հիմա ինչա։ Բանջեցի թողեց։ Երեխենք են, սախլաց են այն Համար երեք, համար երեք, ոշմ երեխեքին ուրախացնելը ծնողների վրա է, Աչատրան լսեցինք, գրիգին լսում ենք, հել է ինչքան կոմպոզիտորներ մնացին։ Ես մեկն էլ կպրծավ, տենանք հիմա ինչը։ Thank you.
Ես որն է, 5 համարն էր։ 4-ը։ Համար Լուսինը հալալ չի միշտ վարում, հա։ Ինչն է հալալ։ Լուսինը։ Սխալ են անում, պետք է հրավառությունը միացնեին, նոր էս համեր գտային։ Հա, ճիշտ է, ովքեր երեխեքով են, նրանք երեխեքը արդեն լավ անհամբերություն են։ Մրսել են, ասենց ոչ կլինի։ Ինչոր լուսավոր պերսոնաժներ հանդիպեցին։ Եկ անանը այդ կարող է վարեն։ Սկզբից ես ամեն հետո։ Հելը մի հատ ծանոթ տեսանք, ասմա չգիտեմ ոնց դուրս գամ, Աբովյանը փակ ա լրիվ, ասեցինք Ամիրանը բաց ա։ Ես նույն վեմադրությունը են տարել էր, երբ որ ես Դավիթը ինուլ եկանք, էլի էդ չար ուժերը և բարի ուժերը, էդ կար, բայդ տոնացարի մոտ էր։ Հետաքիրը վաղը մի ուսորը
Ընդեղ այդ քաղաք ներս կթողին ժողովրդին արդեն, թե կհավաքեն ուղակի։ Ինձ թվում է մինչև նոր տարի կմնա։ Բալա 25 որ կա արմեն։ Բայց ինչ որ հաճելի բան կա էլի, չէ՞, տոնի մեջ։ Ինչ կա հաճելի։ Հա, ժողովուրդը նենց։ Անկախ քեզանից։ Ժպտում ես, ուրախանում ես, անկախ քո տարիքից նույնիսկ։ Ես թվա, եթե երեխաներ չլինեին, ես աղջիկները լինի, մեծերը զահլացեն անի ես կանի։ Դե իհարկե առաջի հերթին երեխաների համար է այս բոլորը արվում, բայց մեծերն էլ էլի, ոչինչ դա հոգով դեռ երեխաներ շատ կան մեծերի մեջ։ Ինչ որ այա լավ էր, հաճելի էր շատ։ Գեղեցիկ։ Չգիտեմ ես անցկերը մինչև էդ էին արել, թե հիմա ավելացրեցին։ Կարող է մի քիչ ավելացրել են, բայց մինչև էդ էլ ա եղել էդ անցկերը, հենց չի որ։ Մենակ կարելի է մեղադրել հիմիկվա կառավարությունը։ Դե ոնց եկանք, տենց էլ գնանք։ Գնանք։ Լավ, սուրճ խմեցին կոնյակով, ուժ հավաքեցին, ես ինձ ուժեղացա, չես պատկերացնում։ Այդ երկու կումը խմեցին։ Կոնյակով սուրճը, չէ՞։ Հա, երկու կում ընդամենում, զգում եմ, որ ինչ-որ ուժերս ավելացել են։ Թե ես ինչի չէի խմում մինչև այդ։ Միամիտ մարդ ես, էլի։ Դու էլ օգտվում ես իմ միամիտությամբ։ Դվայնո եմ խմում։ Բա։ Դե հրաժեշտ ենք հրապարակին տոնական ինչքան լավ բաներ ունի խաղաղ կյանքը էլի։ Խաղաղությունը առաջի հերթին ներքին է պետք։ Ներքին ես միայն հոգու մասին չեմ խոսում, այլ մեր պետության մեջ ներքին։ Իրար չկրծեն ուտեն, մենակ է աթոռի համար։ Այդա իսկ հետո արդեն խաղաղություն իհարկե դրսում։ Շատ քաղցր բան է աթոռան։ Դե քաղցրը արդեն կերան, կշտացան, հազար տարի առաջ հարստացան, էլ բոլ չի, չեմ հասկանում ինչ են անելու։ Են աշխարհ հետները չի տանում։ Եփա մարդկությունը խելոքանալու չէ՞ մի քիչ։ Հա։ Են աշխարհը։ 5 թե 4 տախտակն ա։ Այ ժողովուրդը ճիշտ ժամանակին ա գալի։ Դեպի տոնածառն էին գնում, հեսա ճշտամ։ Հրապարակը։ Այո։ Իսկ ես ժողովուրդը կիսա սառած։ Մենք լավ է տակացանք այդ մի գավաթ սուրճով։ Էր մի ասա։ Կոնյակով։ Հիմա էլ չենք ուզում գնանք։ Հա, դե որտեղ արդեն ուժ են հավաքել նորից։ Ես լավ են արել, չէ՞, ծաղրածուի գլխակի նմանա։ Հա, Վենետիկից բերել էին, չէ՞, սենց դիմակին ուլիկի համար։ Հա։ Մերոնք ուրիշը ընտրեցին, ես էլ ին ուլիկին։ Ես էլ ա, սենց շնորքովը, շերեպն ա։ Հա։ Լավ են մտածը։ Բանե, դված մի բան ասեմ, ինձ թվում է կհամաձայնվես ինձ հետ։ Նկատում ես։ Մերոնք սյոտիկի հայեր էլի։ Այդ խմել բան տենց անշնորհություններ չկա, նկատում ես։ Դե իհարկե։ Հիշում ես Բարսելոնայում ինչ։
Բարսելոնայում ինչ ուժս էր։ Այդ նոր տարվա գիշերը, չէ՞։ Նույնիսկ տուն գնացին։ Չգիտեմ, դու երեք նկատեցիր դու այն ռուսները նույնիսկ այնտեղ արդեն հարբած բան են այն մի տղան, որ հա բղավում է։ Հելո բաներ գոռում։ Բարևում էր, այն էլ ինչ երեխա է։ Բայց դա գիտե որ 10 տարեկան հազիվ լինեին։ Այդ պետքա նկատել էլի, որ մերոնք բավականին շնորհքով են այդ տեսակետից։ Թե մերոնք շատ առա, շատ պլյուսեր ունեն։ Թե այդ որ երեխաներ են շատ սիրուն, թե ընտանիքը, չգիտեմ ինչա, բայց ջերմություն կա մեր ազգում շատ ուժեղ։ Չէ, ակնհայտ երևում է, տես։ Շադրություն, ուրիշ։ Մի հատ հարբած երիտասարդ չտեսանք։ Անհամ ինչ որ գոռալով բանով էլի։ Հա։ Բարսելոնան սարսափելի էր, դու հիշում ես։ Դա աստված ինձ։ Շշերը ջարդում էին, խփում էին, ես ինձ։ Սենց մնան մերոնք։ Դե այդ տեսակետից կմնան հաստատ։ Մի քիչ փոխվի այդ գրիզնյա խոսքը, ոնց է հայերեն։ Գզվրտոց։ Այո։ Կրծոց, ես ինձ։ Այ դա է պետք փոխել մեր ժողովրդի մեջ։ Վերջը մի բան կտանք, ֆիքս դուլացանք, հիմա հանգիս խղճով անջատեմ։ Ես կողմը բացեցին երթևեկությունը, աջ կողմը դեռ չէ։ Խառնաշփոթության էպիկենտրոնը։ Ահա։ Աջան։ Պրոսպեկտը մինչև վերջ արդեն լուսավոր է։ Հա, անհետ ասում եմ, պրոսպեկտը արդեն մինչև վերջ լուսավորված է։ Ահա։ Ես դեպի շուկա։ Ուրախ ես, Անայ ջան, սա հրավառությունները միացրած է։ Հեսա փողոցը անցնելուց մի հատ էլ են կողմը ցույց տամ։ Վազեցինք երեխեք։ Ես ինչ լավ վազում են երեխեքը։ Ահա, դու գնա Անայ, ես մի հատ ցույց տամ։ Դժվար պայմաններա, չէ, գնացի չիլնի ցույց տալ։ Ասենք հեսա մեքենայով գնալու ենք։ Անայդ, հեսա մեքենայով գնալու ենք, էլի։ Սախ կերևա։ Հա, քո միտքը շատ լավն էր, ես հավանեցի։ Հաղթանակի կամուրջով, հա, որտեվ սենց… Հետո պտտվենք, հետո Բաղրամյանով բարձրանանք։ Այո։ Չնայած երևի Մատենադարանն էլ զարդարված կլինի, բայց դե, ես անգամ եսպես գնամ։ Լույսի քաղաք։ Ու վերջ, երկու երեք օր ուրախացանք, բոլա, պետքա լծվել գործի մեջ։ Ոչ տոնական, հա։ Այո, նախ լավ զինվելա պետք, որ սաղ մեզանից վախենան։ Ինչի՞։ Որ չարձակվեն, մտքներով չանցնի նույնիսկ։ Ահա, դու նկատի ունես մեր պետությունը, ես մտածում եմ մասին ախոսքը։ Այո, մեր երեխեքն են սաղ, ովքեր դիրքերում են։ Հա, այդ դիրքերում է ինչ։ Հա, շատ բան։ Ամենա շատը տխրացրեց, որ դու հիշում ես են սկզբից էլ սասներ կոնկուրսով ուտելիք բերում երեխեքին, էլ ես իմ ինչ։ Հիմա էլի չէ, ասում են։ Չի, Արմեն, իմ ուշքույրը տատամնավուր
Ինքը պատմում է երեխան ընդեղ է։ Մի ամսով տանում են դիրքերը, հետո մի շաբաթով բերում են ներքև, ոչ լողանալ կա, ոչ հագուստ փոխել կա, ասում է մենք մեռանք ներքա հագուստ առնելով, ուղարկելով, որ երեխին գոնե փոխվի, ոչ թե լողանա։ Պատկերացնում ես, էլ մրսում, էլ սոված, ասում է ուտելիքն էլ ենք մենք տանում։ Ես արդեն շշմել եմ, չգիտեմ ինչին հավատամ։ Հերոսական ջանքերով հայտնվեցինք Մաշտոց պողոտայի վրա, խորենացին ենք կտրում, հիմա մեր կետը հաղթանակի կամուրջն է, ու ընդեղից անայդ, Աթենքի փողոցով գնանք Եվան կամուրջը, այո։ Բայց Ֆրանսիա հրապարակն է ուզում անցնենք, ընդեղ էլ գեղեցիկ զարդարած, այո։ Քեզ արդեն դրոն չէ, վերտալյոտ է պետք։ Շուկան անցանք ու մտանք Ստորգետնյա։ Մոտեցանք հաղթանակի կամուրջին։ Այս շարիկները բայց շատ քիչ քանակով կային էստեղ, հիմա շատացրել են էլի։ Ես ինչ դժվար եք ես զարմացնել այդ, ամեն ինչ տեսել ես։ Բայց գեղեցիկ է էլի։ Հաղթանակի կամուրջն էլ տեսանք, բայց էլ մնացածը կներես անայջան, Աթենքի փողոցով պոկվանք։ Հա, չես ուզում խցանումների մեջ ընկնել, բայց շատ… Հեչ չեմ ուզում, էլ ոչ թե չեմ ուզում։ Հետաքրիր, որ դու ինքդ էիր ինձ այդ մարշուտը սկզբից առաջարկում։ Դե ասա, ես ինչ հրապարակը։ Ես ենք… Են կողմը Կիլիկյան, հա՞։ Հա, Կիլիկյան են կողմը մնացավ։ Ես ամիքից հետո Դալման կլնի, էլ խոսքը հրապարակը չասեցիր։ Չեմ հիշում։ Ես էլ հաստատ չեմ հիշում, բայց ոնց որ թե Բրազիլիայի։ Դե լավ, ստեղ սախ մենձևի ա, ոնց որ մնացած օրերը, ստեղ մի տեղ ա, չէ՞ էդ 32 հարգանի շենքը, նրանցից մեկը… Դեռ շենքը չի էլ։ Նախանձելի, բայց բանը Երևան պարկն ես, լավ լուսավոր է այդ ստեղ։ Դե ընդեղ բան են, չէ՞… Արիսպոֆագը։ Կատոք ոնց է հայերեն։ Կատոք ես ինչ խոսք ասիր, ես էլ մռացա։ Սահադաշտ։ Այո, նոր սահադաշտը։ Այս էլ կոմպլեքսի ճանապարհն է, տեսեք։ Այ, ավտոբուսները փակեցին, ահա, նայեք ինչ էլ գեղեցիկ է լուսավորված։ Գնացինք։ Ես էլ Կիևյան կամուրջը… Մի խոսքով, ես մասը կամուրջներով։ Այս այդ Բեթլեհեմի աստղը իսկական… Ա, ճիշտ է։ …պոչով։ Ու դուրս եկանք Կիևյան փողոց։ Ես էլ ես տակադան, ամեն տարի ճիշտ է լուսավորում են, բայց սիրում եմ ես ես մասը, ոնց որ հեքիաթի մեջ ես մտնում, չէ ասենց։ Այո, մի խոսքով քաղաքում դեռ շատ հրապուրիչ տեղեր կան, բայց մենք հրաժեշտ ենք, Հայր ջան, լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Լավ տրամադրություն, առողջություն, խաղաղություն, սեր, հաջողություն, այսքանը։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։
պարսկական դեսպանատում։ Ավշետ ես թաղապետարանն է։ Ավայց չշտա։ Նոր պարսկական։ Ինչ թաղապետարանն էր զարդարած։ Այո, արավքիր։